Սաղմոս 15։ Աղոթք վստահության։ Սաղմոս Դավթի, արձանագիր։ Պահպանիր ինձ, Աստուած, քանզի քեզ վրա դրի հույսն իմ։ Տիրոջն ասացի. «Իմ Տերն ես դու, ինձ արուած բարիքները քեզնից են»։ Քո սրբերին, որոնք քո երկրում են, սքանչելագործութեամբ ցոյց տուիր իմ բոլոր ցանկութիւնները։ Շատացան նրանց հիւանդութիւնները, որ այսուհետև յաճախակի են դառնալու։ Չեմ մասնակցի նրանց արիւնալի հաւաքներին, եւ նրանց անունը չեմ յիշատակի իմ շրթունքներով։ Տէր, իմ ժառանգութեան եւ իմ բաժակի բաժին, ժառանգութիւնս դու ես կրկին ինձ վերադարձնելու։ Ինձ վիճակ ընկաւ ընտրեալների մէջ լինելու, եւ իմ բաժին ժառանգութիւնն հաճելի եղաւ ինձ։ Պիտի օրհներգեմ Տիրոջը, որ իմաստուն դարձրեց ինձ, եւ գիշերն անգամ երիկամներս ինձ խրատում էին։ Սկզբից եւեթ Տիրոջը մշտապէս տեսնում էի իմ առջեւ։ Նա իմ աջ կողմում է, որպէսզի չսասանվեմ։ Դրա համար ուրախ եղաւ սիրտն իմ եւ ցնծաց լեզուն իմ, իսկ մարմինն իմ կը հանգստանար յոյսով, քանզի դժոխքում չես թողնի դու ինձ, եւ քո Սրբին ապականութեան տեսնել չես տայ։ Ինձ ցոյց տուր կեանքի քո ճանապարհները։ Քո աջի քաղցրութիւնից ու վայելչութիւնից լիովին յագեցրիր ինձ երեսիդ ուրախութեամբ։